Այսօր ապլանը սենց է։ Մի հատ շատ արագ թեթև կհիշենք երկրաչափական իմաստը մեր ինտեգրալիկի, հետո կգնանք մի քանի հատիկ ինտեգրալ կանենք, զուտ որ վարժվենք այն հիմնական բանաձևերի հետ ու բաների, այդ UDV, DVDU բանման դրանց հետ, փոխականի փոխարինում, հետո կգնանք մի հատ խնդիր կանենք այս կոնվոլյուցիայի թեմայով, այս փաթույթի, ու մի թեթև ռեկլամ կանեմ, հավեսիկ հետ դες կգցեմ, թե այս փաթույթները ինչի են ուժեղ բան ու ինչքան շատ տեղերում ենք իրենց օգտագործում, ու հետո վերջում կանենք այս ամենահավես խնդիրը, հավես այն տեսանկյունից, որ հաճելի է շատ լինելու, որտեղ բռնելու ենք, դուրս բերենք շրջանագծի մակերեսի բանաձևը, տեխնիկական քայլեր հետևելա լինելու իրականում, տենց ինչ որ վау բան չենք անելու, բայց չգիտեմ, կարա հաճելի լինի, էլի, որ դպրոցից անցած բանաձևը մեր ձեռքերով ստանում ենք, այստեղ կնկատեք, որ 6.2, 6.3-ը բացակայում է, այդ նրանից է, որ բան, արդեն իրենց համար լուծումներ ունենք, այստեղ այս բանում, որ կտեսնեք այս սրանց վրա, ինքը դες կբերի դեպի YouTube-ի վիդեո, այս երկու վիդեոյի դեպքում էլ ապրիկյանը լավ բացատրում է, իմաստ չկար, ես էլ փորձեի անցնել իր վրայով, այլ ճիշտ էֆեկտիվություն ցածր կլիներ։ Ոնց որ սա ուղղակի խորհուրդ տամ այս սրանով կարճ ուղղակի նայեք, եթե ուզում եք մեր լուծման տարբերակ տեսնենք։ Ուհա, ու այդքանը։ Դա գնացինք։ Ժողովուրդ, մի հատ նախ կասեք, ինտեգրալը երկրաչափորեն ինչ է։ Մակերես, Մակերես։ Ինչի մակերես։ ֆունկցիայի տակի հատվածի։ Ահա։ Մի հատ ինչ որ ֆունկցիա ունենք, ասում ենք, եկեք բռնենք, նայենք, թե իր տակ ընկած բանը ինչքան է։ Տակ ընկած մակերեսը ինչքան է։ Իսկ բանաձևով ինտեգրալը ինչ է, օրինակ ձեզ ասում եմ 3x քառակուսի։ Ոնց կգտնեք այդ ինչի իր ինտեգրալը ինչ է։ Պետք է նայենք, որ ֆունկցիայի ածանցյալն է հավասար 3x քառակուսի։ Մեզ հարց ենք տալիս, ասում ենք, այն ինչը բռնենք, ածանցենք, որ ստանանք այսա։ Այս դեպքում ինչն է, մի հատ արագ կասեք։ 3x խորանարդ 3։ Ահա, 3x խորանարդ 3։ Հա, այսքան այս դեպքում ուղղակի x խորանարդ։ Խորանարդ 3-3-ով կրճատվում է։ Շատ ճիշտ է։ Իսկ ածանցյալի երկրաչափական իմաստը որն է, մի հատ կհիշեցնեք։ Կներեք կկրկնեք հարցը։ Իսկ ածանցյալի երկրաչափական իմաստը որն էր, մի հատ կհիշեցնեք դա։ Ֆունկցիայի արագությունը։ Ահա, ֆունկցիայի արագությունը։ Ինչ որ տենց ուղիղ գմփացնող բան չի, որ ունենք մի հատ բանի արագություն ցույց տվող բան, ու ունենք մի հատ ուրիշ ինչ որ ֆունկցիա, որը որ իրականում ներկայացնում է այդ մի բան ֆունկցիայի արագությունը, ու իրա տակի ընկած մակերես ենք ունում։ Ինտեգրալի ու ածանցյալի կապը ինքը տենց շատ ֆունդամենտալ բան է անալիզում, ու շատ սիրուն բան է, շատ չենք քննարկի ստեղ, ուղղակի նորից եւ նորից այս մեր սիրելի Հրանտ Սանդերսոնին խորհուրդ տամ, ինքը շատ սիրուն վիդեոներ ունի, որ այս շատ լավ առնչվում է այս թեմային, ու հենց այս մի վիդեոյում տենց երկրաչափական իմաստով տենց ավտոյի քշելու, ավտոյի անցած ճանապարհի օրինակով վերում ցույց է տալիս, նայեք x քառակուսի մի քիչ են կոմ են գնում, ինչքան արագ ասա մեծանում, այդ արագ մեծանալը նաև ավելացնում է սրա մակերեսը։ Մի խոսքով, հիմա միասին չենք նայի, ես ձեզ շատ խորհուրդ եմ տալիս, որ ազատ 17 րոպե ունեք, մի որ հաց ուտելուց միացրեք նայեք, նենց սիրուն բաներ ա, որ տենց որպես տենց բան էլ կարա անցնի, էլի։ Ուհա, պոտենցիալ, ինտեգրալ։ Իսկ մենք այսօր քանի որ այս այդ մինի գործնական է, պրոստը մի քիչ կվարժվենք իր հետ, բայց նայեք, մի խոսքով, նայեք, ուրիշ բան չեմ կարող խորհուրդ ավելի լավ այս թեմայից։ Կամ այս վիդեոն 20 րոպե
գեղեցկություն ուղղակի։ Այս բանի նախնականի ու դերիվատիվ, անտիդերիվատիվ անգլերենով вообще հարմար է, էլի անունները հակաածանցյալ այսինքն կապը ցույց տվող վիզուն։ Նրա Այսքանով նույն բանը 8 անգամ ասացի հերիքա անցնենք սրանց ու մի քիչ էլ վարժվենք այս մեկը ինչ կասեք x քառակուսի գումարած 6 կոսինուս x ինչ պետք է հասկանանք Առանձին իրենց ինտեգրալների գումարն է։ Շատ լավ, առանձին առաջինը x-ը ինչ ածանցենք որ ստանանք x x քառակուսի երկրորդ x քառակուսի երկրորդ իսկ ընդհանուր օրինաչափություն օրինակ եթե ուզում ստանամ x-ի n-ի ինտեգրալը ինչ է լինում x-ի n-1-ը բաժանած n-1-ի հակառակը +1 պետք է ճիշտ է որտեղ ես գալու եմ մի հատիկով իջնի ածանցալի իջեցման բանաձև է գալիս սրա հետ միասին իրար հետ ուտեն տակը մնաս շատ ճիշտ է իսկ այս մեկը 6-ը դուրս է գալիս ու սինուս x-ը սինուսը բարին էր մեջներից սինուսը չէր գալիս իր ածանցյալը մինուս նշանով բանանում ստանում ենք այս ուղղակի այս ամեն ինչի միջելած անորոշ ինտեգրալներն են, որտեղ մենք ուղղակի սաղ այս ֆունկցիան դիտարկում ենք ամբողջ առանցքի վրա։ Կա նաև որոշյալը, որ sense պրոստը ասելու ենք այս կտովայ ավելի անհարմար գույն չի կանտեսենք։ Ստեղից մինչև ստեղ։ Այլ պլյուս ցեն գրելը պարտադիր է։ Այո, ճիշտ է։ Գոնե ես բռնեի ասեի, պետք է պլյուս ցեն երբեք չմոռանանք, ես մոռացա։ Ինչ ենք անում, այս պլյուս ցենտրի ենք գրում կամ ինչ է ինքը։ Քանի որ այս ֆունկցիան եթե ածանցենք, ցանկացած պլյուս c-ի դեպքում, այսինքն անթիվ ֆունկցիաների դեպքում միևնույն ածանցյալն ենք ստանալու։ Մենք x-ի ածանցյալը ու x + 4-ի x + 5 հարինը եւ այլն, սա նույնն է, որտեղ սրա ածանցյալը 0 է դառնում։ Այս ցեն մեր մոտ այսքան ոնց որ կոնստանտն է, էլի մեր։ Մի հատ ինչ որ ցանկացած թիվ։ Ինչ թիվ ուզում ես գումարի չի փոխվում։ Այս պլյուս ցեն պետք է միշտ հիշել։ Ինպես սխալ չանեք։ Մերսի լավ բռնացրեցիք։ Շատ լավ, մեկ էլ արագ մի թեթև բանաձևեր հիշելուց այս մեկնակասեք 3x-րդ մինուս 1 3 լn x մինուս x Շատ ճիշտ է Այս 1x-րորդը միշտ x-ի աշճաններով գում ենք մինուս 2 մինուս 3 3 այս մինուս 1-ը միշտ պետք է ֆիքսանք որ գնում է լրիվ ուրիշ դեպի լրիվ ուրիշ ֆունկցիա Այստեղ մենակ x-ը պետք է ասեք как раз это ուզում մինուս x չի այստեղ մինուս x մինուս 3 լն x հանեց մինուս x + c պլյուս c շատ լավ է Այս ընտիր մի հատիկ էլ ուղղակի նրբություն ունենք ստեղ x-ի բաները, արժեքները 6-ից լոգարիթմը կարանք օրինակ հաշվենք լոգարիթմ մինուս 4 լոգարիթմ մոդուլ x մոդուլ x պետք է գրենք սա նշանակում է yen ինչ աստիճան պետք է բարձրացնենք որ տա մինուս 4 իսկ սա միշտ դրական է այսինքն պետք է զգույշ լինենք որ բացարձակ արժեքը ստեղ դնենք անպայման թե չէ կարանք անթույլատրելի բաներ անենք էլի ստեղ Okay, շատ բարի Այս հիմնական բանաձևերից մի քանիսը կրկնեցինք մինչև ստեղ եթե հարց կա համեցեք եթե չէ արդեն մի քիչ ավելի հետաքրքիր դեպքի անցնենք Ինչ իդեա կա, ստեղ ինչ կարանք անենք Ինչ որ ակնհայտ չի, չէ՞ ինչ բանաձև է կարելի կիրառել Այսինքն պատրաստի բանաձևերը եթե մեր ցուցակը բացենք սինուսինը սա է, x-ի աստիճանինը սա է եւ այլն Մեջը sense բան դժվար բռնացնենք Բա ինչ կարանք անենք
Մի հատ կարանք հայտարարը առանձին dx-ը պատմենք։ մոռանում եմ, 1 մինուս 2x քառակուսին առանձին կարանք հաշվենք ու 1-ը առանձինա դուրս գալիս մինուս 2x քառակուսին էլ արդեն առանձին։ Այդ համարիչի 4x-ը կանանք ներկայացնենք 2x քառակուսի, մտցնենք d-ի տակ, Ճիշտ է, ճիշտ է։ ունեցածը ոնց որ արդեն ասեց։ Այսինքն այստեղ ինչ է կատարվում, այդ գործողությունը, եթե տերմինով ասենք, ինչ ենք անում, ստեղ մենք ունենք x փոխական է, հիմա ինչի հետ ենք սկսում գործ անել։ Փոփոխականը փոխարինում, չէ՞։ Ահա, փոխականի փոխարինում ենք անում, substitution ենք անում։ Այս արդեն լավ ասացիք, բայց մի քիչ էլ акցենտ որ դնենք, եթե ուշադիր լինենք։ Այս 4x ու 1 մինուս 2x քառակուսի ինչ կապ կա իրենց մեջ, ինչ որ բան զգում եք։ Արձանցիոնն ներքևինի մինուսը։ Այս սա եթե ածանցենք ունենալու ենք մինուս 4x, չէ՞։ Շատ լավ է։ Հիմա եթե մենք բռնենք ու եթե սա ունենք, սա շատ հաճելի ունենք, մենք բռնենք իրան որպես թազա փոփոխական նշանակենք։ Եկեք օրինակ գրենք, ասենք ուն հավասար է մեմոստեղ 1 մինուս 2x քառակուսի։ Նա փորձենք սա ինչ որ մի ձևով բերենք բանի։ Մենակ ու-ով արտահայտության։ Ստեղ օրինակ dx, սկսենք սորից։ Ստեղ օրինակ dx ունենք։ D-ուն ինչ կլինի, եթե ստեղ էլ սա փորձենք։ Ուն եթե 1 մինուս 2x-ը, D-ուն ինչ կլինի։ Մինուս 4x։ Ինչպես derivative, հա, մինուս 4x։ Շատ լավ, գերազանց։ Այսինքն սա ունենք։ Եթե փորձենք արդեն գալ այս սրա մեջ սա գրել, սրա փոխարեն գրում եմ ուղղակի ներքևը u։ Հիմա այս dx-ը միակ են մինուս 4x dx, մոռացանք սա։ Dx-ը մեր մոտ լինելու էր du բաժանած մինուս 4x, չէ։ Հիմա եթե գրեմ, ստեղ կստացվի du բաժանած մինուս 4x, ստեղ էլ կա 4x։ Այսինքն եկան իրար ոչնչացրեցին, սենց ունեցանք մի հատ մինուս մնաց տակը։ Այս մինուսն էլ կանանք հաջորդ քայլով բերենք իրան դուրս։ Չմնաց, լավ չպլանավորեցի։ Այսինքն ունեցանք մինուս ինտեգրալ 1 ու du։ Ու սա ինչն է։ Լն մոդուլ 1։ Չէ, լն մոդուլը։ Լն մոդուլ մինուս ու պլյուս c։ Գերազանց։ Մեզ տակը մնում է ինչ անել, ուղղակի բերել նախորդին, չէ։ Մինուս լն 1 մինուս 2x քառակուսի մոդուլով պլյուս c։ Այսինքն սկսեցինք շատ վախենալու թվացող բանից, նկատեցինք սրանց միջև կապ ու Ժասմինը ոնց լավ տերմին ասաց, այս dx-ի տակ մտցնելով, այսինքն այս սրանից մի հատ ընդհանուր du ստանալով, եկանք շատ ավելի հեշտ, շատ ավելի հաճելի դեպքի, որը ուղղակի հեշտ ստացանք, հետո վերականգնեցինք նախորդ տեսքով։ Ու վալա։ Այս u substitution անգլերենով տերմինը կամ փոխականի փոխարինում շատ լավ գործիք է։ Պետքա պրոստը մի քիչ բզբզալ, որ զգալ ինչ արժի նշանակել ինչով, բայց դա պրակտիկայից է գալիս, էլի ուղղակի լիքը որ անեք, արդեն կամաց կզգաք, էլի ինչին ինչով արժի խփել։ Բայց նաև մեր մեջ ասած, տենց ինչ որ եթե ML-ի բանով եք գնում, շատ ահավոր կարևոր չի, էլի, որ տենց շատ լավ ձեռով կարողանաք ինտեգրալ հաշվեք։ Իմաստն ահագին կարևոր։ Բայց հա։ Այս այնց ինչ որ ցանկացած հա, ժողովուրդ։ Okay։ Մեկ էլ վերջինը եկեք գնանք այնտեղ տնայինի մեջ տանգես x-ն էր ասում,
Բայց տանգեքսին էլի այս նույն գործիքով ենք հաղթում էլի բանով փոխականի փոխարինում կարանք անենք։ Մի քիչ լավ չենք տնայինում այդ վարությունները դրա։ Եկեք փոխարենը հաշվենք ինտեգրալ x ln x-ը, այս են ամենաստանդարտներից է մի հատ ուրիշ բանաձև կրկնելու համար։ Կարող եք ուշակեցիք, որ բանաձևի մասին եմ ասում։ որ ինտեգրալ fj շտրիխը հավասար է fj անած ինտեգրալ f շտրիխը ինտեգրալ f շտրիխ j։ Հա, ես միշտ ու v-ով եմ իրան դա ասում, այդ j-ով բանով մի քիչ չեկա, բայց Մասերով ինտեգրումն է, չէ։ մասերով ինտեգրում։ Ու տենց որպես մի հատ փոճուր բան, կարաք հիշեք որպես roses are let violets are blue, ինտեգրալ ու հավասար է ինտեգրալ հավասար է ով է մինուս ինտեգրալ v-ով։ Այս մեր բանը, չէ։ Ինչ լավ չասացի ռիֆման, բայց ինտեգրալ ու dv-ն հավասար է uv մինուս ինտեգրալ v d u։ Եթե ներվեր ունեք, կարաք փորձեք այս բանաձևի դուրս բերում ստանաք, մենք ստեղ պրոստը կկիրառենք, բայց հա, շատ ճիշտ է։ Երբեմն, եթե ասում ենք լավ, եկեք այս ֆունկցիաներից մեկը պատկերացնենք ոչ թե հենց այս ֆունկցիան, այլ մտածենք, որ ինքը մի հատ ինչ-որ ուրիշ ֆունկցիայի ածանցյալ է որպես, այդ բերումը մի հատ երկու հատ ֆունկցիայի արտադրելի, այդ հեչ, այդտեղ գործ չունենք անելու։ Ու մի հատ էլ ուրիշ ինտեգրալի ու երբեմն, եթե կարացել ենք տենց նուրբ լավ հավեսով ճիշտ ընտրենք, թե ինչ ֆունկցիա ենք վերցնում, այս մի ինտեգրալը արդեն լինում է հեշտ հաշվի։ Իսկ ուղղակի մի հատ մեծ պրոբլեմը բերում ենք մի հատ հեշտ բան ու մի հատ փոճուր պրոբլեմ։ Այս փոճուր պրոբլեմը լուծում գնում է։ Okay, գերազանց։ Ու հա, ապրեք, ճիշտ ասացիք բանաձևը, անոնել ճիշտ ասացիք, անգլերենով էլ բան, integration by parts-ա կոչվում, եթե տերմինը ուզեք։ Չնայած նոթերի մեջ ապրիկյանը գրում է տերմինները։ Հա, ու լեքսիոնել անգլերենով սլայդերը, բայց լավ, ավել անգամ ասելը չի խանգարի։ Բայց okay, մի խոսքով, այսա ունենք։ Եկեք մտածենք, հիմա պետք է հասկանանք ուն ինչ ենք ընտրում որպես v-ն ինչ ենք ընտրում, դրանից d-ուն կհաշվենք, հետո d-ն կհաշվենք ու հույսերն է, որ վերջը այս արտահայտությունը հեշտ կլինի։ Նա ինչ խորտ կտակ, ու-ի համար ընտրեմ x, թե ընտրեմ ln-x։ Կարող է իրականում նաև ինչ-որ օդից ուրիշ բան լինի, էդ էլ փաշ չի։ Բայց հա, կանենք մի հատ մտածենք, թե ինչ ենք ուզում անել։ Իրականում սրա ավելի հետաքրքիր տարբերակը զուտ նաև ln-x-ն էր ոնց որ թե, որտեղ օդից պատկերացնում ենք ընդ մեկ անգամ ln-x-ը որպես, այս մի քիչ ավելի շոշափելի է զուտ, էլի։ Լսում եմ։ Հայկ ջան, ստեղ dx գրենք, չէ, երևի։ Ես օրինակ գրում եմ, չգիտեմ, ինձ հեշտ է լինում, հետո այդ x-ը մտցնել այդ ոնց երեխեքից ասեցին, այդ d-ի տակը, տենց ավելի հեշտ եմ կամանում։ Այս համերսի, մտքիցս թռնում է։ Այդ x-ը կարանք մտցնենք այդ d-ի տակ ու մասերով ինտեգրենք։ Մասերով ինտեգրենք։ Հա, ճիշտ ես բանաձև օգտագործենք, էլի, այդ դեպքում ոնց որ կդառնա v-ն ուն ln-x-ը d-ն x քառակուսի այդտեղ երկրորդ երևի։ Մեկ երկրորդը կհանենք։ Որտեվ ստեղ իմաստ չի ունենա, չէ, ուն որպես x վերցնել, որտեվ պրոստը տառի անուն փոխեցինք, էլի։ Հա, գերազանց, ուն ln-x-ն է մեր մոտ, եկեք ջնջեմ մի քիչ նորմալ տեղ լինի, մարդավարի գրենք։ Ուն դա ln-x-ն է։ Բանաձևը ու dv էր, ուրեմն դա նշանակում է, որ պնդում ենք, որ dv-ն էլ մեր մոտ x-ն է։ Ուրեմն v-ն ինչն է։ x քառակուսի երկրորդը։ X քառակուսի կես։ Ահա, շատ լավ։ Իսկ այստեղից d-ուն ինչն է։ D-ուն 1x-երորդ։ Չէ, լոգարիթմի արտադրեմ, հա։ 1x-երորդ ու ինչ եմ ես մոռանում։ Պլյուս c։ Չէ, վերջում։ Պլյուսն էլ եմ մոռանում, բայց այս դեպքում ինչն է։
D ու I գրելաձևով էլի, նաև որ ես dx dx, հա ըհը, շատ ճիշտ է, ստեղ եմ չեմ մոռացի, հա իհարկե մոռացի։ Ահա։ Հա, գերազանց։ Այստեղ ժողովուրդ, ոնց որ պլյուս C-երի պահը չենք գրել, բայց եթե գրենք չգրենք, եթե գրեինք էլ, այստեղ գալու էին ուղղակի իրար ուտեին այդ պլյուս C-երի կտորները sense տենենց դուրս գային, այսինքն բանձերի վրա ազդեցություն չէր ունենում։ դե կարելի է վերջում միակ c գրել ու այլ բան չանել։ Հա, արդյունքը ամենավերջում պլյուս C կարանք պլյուս C հա, անպայման կգրենք ամենավերջում, բայց կարող է ասենք բան լիներ, էլի մտածեիք, որ այստեղ երկու ֆունկցիաների հետ բազմապատկում ենք, այստեղ մի հատ ինտեգրալ ենք հաշվում բաման, կարող է օրինակ պլյուս C-ն այնտեղ ուրիշների հետ միասին ազդեր բերեր խնդիրների, այտենց հիշում եմ մի անգամ հարց տվել էին, էլի դասի ժամանակ պլյուս C-ի պահ չի բան լինում։ Պրոստը եթե փորձենք գրենք պլյուս C-ի կտորը մեջը, կտեսնենք, որ դուրս է գալիս, էլի, պլյուս մինուսով գալիս իրար կոմպոնենտ։ Այդ որպես բոնուսային նշում, էլի, ավելի շուտ։ Մեզ լավ։ Հիմա ստեղ եթե գրենք, մեր բանաձևը ստացվեց, կգ մի հատ նոր գույնի անցնեմ, ստացվեց որ ունենք ստեղ ln(x), այս մեր ուներ, dvn-ել մեր մոտ ճնեղություն, uv, x v-նել մեր մոտ x քառակուսի կեսներ, դե ստեղ գործ չունենք անելու, երկու ֆունկցիա իրար բաղապատվեց, աշկներս լույս։ Իսկ ստեղ ինչ ենք ունենում ենք ինտեգրալ, եք մի հատ գույն փոխեմ առանց ոչ մի պատճառի, ինտեգրալ v x քառակուսի կես ու մեր մոտ էլ du, այսինքն 1x-երորդ dx։ D ինչ ա լինում ստեղ, x քառակուսի x եկան իրար ոչնչացրեցին, սա հավասար է, եկեք գրենք ստեղ ես կանաչը, ինչ որ այա, հանած, արդեն ունենալու ենք ինտեգրալ x կես dx, չեմ։ Ես էլ կարանք հաշվենք։ Այդ որ ֆունկցիան է, որի ածանցյալը x կես է։ Կներեք են 1x-երորդը ոնց ստացանք։ Այ սա։ Սա։ Հա։ Այստեղ ասում ենք ուն մեր մոտ լոգարիթմ x-ն է։ Ըհը։ D-ուն ու-ի ածանցյալը։ Ասում ենք դա պետք է լինի լոգարիթմ x-ի ածանցյալ։ Լոգարիթմ x-ի ածանցյալն էր մեր մոտ 1x-երորդն է, ինչքան էլ անսովոր չէ։ Բա այդ դեպքում x քառակուսի կեսը ոնց ենք ստանում։ X քառակուսի կեսն էլ այստեղ այս մեր սկզբնական նշանակումից ասում ենք եկեք այս dv-ն ոնց որ ինտեգրալ ու dv-ի հաշվելու համար հարմար բանաձև ունենք։ Հիմա այստեղ երկու կտոր ունենք, մի հատ ունենք ու մի հատ ունենք dv։ Ընտրել ենք, ասել ենք թող ուն լինի լոգարիթմ x-ը, dv-ն թող լինի մեր մոտ x dx-ը։ Ու հիմա dv-ն մեր մոտ dv-ն որ լինում է x dx-ը, այսինքն v-ի ածանցյալը լինում է x dx-ը, ուրեմն v-ն էլ այս երկու կողմը սենց ասած ինտեգրում ենք, էլի ստեղ։ Երկու կողմն ինտեգրում ենք, ինտեգրալ ածանցյալ v ստացանք ուղղակի v, ստեղը դառնում է ինտեգրալ x dx, x-ի ածանցյալն է x քառակուսի կեսը լինում, էլի։ Բայց բան չպետք է այդ երկրորդ մասում մի հատը մենակ ածանցվեր։ Երկրորդ սովորնա։ Այս որ հանում ենք ինտեգրալ, չպետք է այդ uv-ի մի հատի ածանցյալը այդտեղ մենակ լիներ, թե ես եմ շփոթում մի բան։ Մի հատ հասկանամ ինչ եք ասում, հանում ենք ստեղ հանել ենք մեր մոտ v, ասակ։ Չպետք է լիներ x անգամ 1x-երորդ dx, թե։ Այստեղ, հա, այստեղ մեր մոտ բան էր։ Սկզբում v-ն ուղղակի, այսինքն x քառակուսի կես։ Հետո անգամ հա 1x-երորդ d։ Այսա։ Այս վերջնական արդյունքը ուղղակի այս երկուսի արտադրյալն է իրար հետ, էլի, այսինքն մեր մոտ սա v d-ուն է։ Լավ, օքեյ, հա։ Դե բայց վրոզի ոնց որ թե օքեյ չէր։ Եթե ինչ-որ բան չէ, Չգիտեմ, ինչ չվստահ չեմ, հետո կնայեմ ես, էլի։
Այդ ջան, մի բան Okay, լավ, ասեմ, ոնց որ հարմար է, կարա հետո գրեք։ Հա, Ահա։ հա, ահա։ մի բան ասեմ, եթե իհարկե թույլ կտաք, որ ավելի հեշտ լինի տպավորվելու համար։ Ահա, ահա, Օրինակ սիրով։ այն սկիզբ մի հատ մի քիչ էս կոմպերեք էջը այ էս առաջ հենց գրած ինտեգրալի մեջ, երբ որ գրեիք ln x d x քառակուսի կես, ոնց որ սենց պարզ երևալու էր էլի արդեն, դենց ինձ թվում ավելի հեշտ կհիշվի, կհիշեն մենք բոլորս էլի։ Այսինքն x քառակուսի Հա, կես, ահա, տեսեք արդեն ոնց որ երևում է v-ն որն է, ուն որն է ու արդեն տենց ինձ թվում է ավելի հեշտ մարդկանց մոտ կտպավորվի։ հա, Չգիտեմ, դա իմ սուբյեկտիվ գուցե, կարծիքն է, էլի։ գուցե։ Այստեղ x Իրականում բանալին։ քառակուսի կես դնեք, ոնց որ արդեն ակնհայտ երևում է այդ ուն ու v-ն ինչ որոնք են, էլի, որ ֆունկցիաներ են։ Հա, հա, իրականում ոնց որ sense որ աշկով նայենք d Հա, տենց զուտ տեսողական, d օրինակ իմ մոտ տենց ավելի հեշտ է տպավորվում։ Կարող հա, է երեխեքի մոտ էլ տենց լինի, ավելի արագ ու հեշտ լինի, էլի։ հա, մերսի, ես լավ բան ասեցիք։ Ես միշտ այս որ sense աղյուսակի կսարքեցի, ես էլ իմ մոտ միշտ այս բանով էի անում ուղղակի, sense ասած նշում էի որը նա բաները դուրս էի բերում, ու ոնց որ այսպես գրած էր լինում ձեռի տակ մոտս էլի, բայց մի հատ ուղղակի կոմպակտ գրելու տեսանկյունից էս բավականին էլեգանտ է։ Ես մերսի, հա, ես լավ միտք էր։ Sense երևի իրոք ավելի հասկանալի է։ Չէ, նենց էլ է հասկանալի, ուղղակի սենց ավելի իմ համար տեսանելի է։ Հա, Թե իրականում չէ ձեր բացատրացնել էր հասկանալի։ հա, չէ, մերսիներ, բայց հա, ոնց որ համաձայն եմ բանա լինում էլի։ Այս սիրուն բանով այս դենց sense միանգամից բանա դառնում էլի։ Բաժանիչ է դառնում sense ասած ֆունկցիաների։ Նա հայացք ենք գցում, տեսնում ենք։ Հա, շատ բարի։ Դե ժոր, սրանից ինչ որ հարցեր, նորմալ է ստեղ ամեն ինչ սրա հետ։ Դե լավ։ Եկեք գանք այս երկրորդին ու չորրորդին ավելի ճիշտ, ու ստեղ փաթույթի հետ ենք գործանում, անգլերենով convolution։ Ինքը իրենց ինչ է ներկայացնում, ինչ որ ինտերվալ ենք վերցնում, -1-ից 1 օրինակ։ Ու հիմա մի հատ ինչ որ երկու հատ ֆունկցիա, բայց հաճախ լինում է ուղղակի մի հատ նույն ֆունկցիան նույնիսկ։ Բռնում ենք ու ցիկլ ենք պտտացնում։ Մի վարքան։ Մի հատ ինչ որ x ֆիքսում ենք։ Եկեք այս ամեն ինչը միանգամից հաղթեսի օրինակով պատկերացնենք, որ մի քիչ ավելի տեսանելի լինի։ Պատկերացնենք ունենք մի հատ զառ։ Հիմա զառի տենց 1 ընկնելու հավանականությունը ինչ որ բան, օրինակ 1/6, 2 ընկնելուն ու 1/6 եւ այլն։ Այսինքն պատկերացրեք մի հատ ինչ որ ֆունկցիա, որը ընդունում է մի հատ ինչ որ թիվ ու վերադառնում է հավանականություն։ Այդ կարող լինի օրինակ ֆիքսված 1/6։ Հիմա այսպես խնդիր է օրինակ ունենանք։ Որքան է հավանականությունը, որ եթե երկու հատ զառ գցենք, եկեք մեր առաջի զառը անունը f լինի, երկրորդինը j։ Բայց երկուսն էլ սովորական նույն զառն են։ Մենակ իրանց գումարը կտա 7։ Այս ո՞նց է հաշվելու։ Ինչ մտքեր կան։ Հաղթես չեն կանցել իհարկե, բայց զուտ ինտուիտիվ ո՞նց կհաշվեիք։ Զառը 1-ից 6 թվեր ունի, կարանք վերցնենք բոլոր այն զույգերը, որոնց գումարը տալու է 7, ու եթե երկու հատ զառ ենք գցում, 36 հնարավոր եղանակ կարանք ունենանք, ու այս դեպքերի քանակն էլ ստացվում է 6, հա, 6-ը բաժանենք 36-ից։ Հա, ստեղ 6 դեպք եղավ։ Այս շատ լավ։ Իսկ եթե բան լիներ, եթե օրինակ ինչ որ տարօրինակ զառ լիներ, որ օրինակ բան 1 ընկնելու հավանականությունը 2/6-ը, բան ընկնելը 3/6 եւ այլն եւ այլն։ Ասենք f ֆունկցիան է ասում թե սրանը ինչքան է, j ֆունկցիան էլ ասում է այս երկրորդ զառը ընկնելուն ինչքան է։ Ոնց կհաշվեինք այդ հավանականություններով։ Այս ոնց որ իդեալական էր, եթե ֆիքսած 1/6 ամեն մեկի հավանականությունն էլի։ Բայց օրինակ այս դեպքի տեղի ունենալու հավանականությունը ինչքան կլիներ։ Հավանականություն, որ առաջինը կընկնի 1, այդ թող ասենք մեր f1-ը ցույց տա ինչքան է։
ու հավանականություն, որ երկրորդը դա օրինակ ժն լինի 6։ Եկեք այս 6-ը գրեմ որպես 7-6 էլի։ Հետո այս երկրորդը կլիներ մեր մոտ հավանականությունը, որ առաջինը կընկնի 2, անգամ հավանականությունը, որ երկրորդը կլինի բան։ Կընկնի բան։ Իզուր sense գրեցի, պետքա թարս գրեի։ Այստեղ ոչ թե իզուր գրեցի, այլ սխալ գրեցի։ Այս 7-6-ը 7-1 պետքա գրեի։ Իսկն հավանական մեկը 1 ընկնի, մեկը 6 ընկնի։ Հետո մեկը 2 ընկնի, մյուսը 5 ընկնի։ Մյուսը 3 ընկնի, այն մյուսը 4 ընկնի։ Այսինքն հերթով պետքա բոլոր բաները հավանականությունները բազմապատկեինք իրար հետ ու գումարենք, չէ՞։ Այս հիշացնում է, կամ Python-ից անցել ենք, որ պլյուսը պետքա ստեղ գրել։ Պեպութից։ Ինչո՞, հիշացնում ես բանաձևը ձեզ ինչ-որ ձև։ Ինտեգրալի մասին вообще ո՞նց է կարելի մտածել, որպես եթե գումարի հետ կապված խոսանք, ասենք անընդհատ ու դիսկրետ դեպքերով։ Ինչ չխառոտվեցի հարցը, բայց հույս ունեմ հասկացանք։ Դե ինտեգրալը ոնց որ այդ փոքր ուղղանկյունների գումարի կլինի եղել։ Հա։ Ինտեգրալը իրականում բանն է, ոնց որ գումարի գաղափարն է անընդհատ ֆունկցիաների համար։ Չգիտեմ ապրիկանը ձեզ մեմը ցույց տվել էր թե չէ, բայց ինչ որ բանի տենց մոտավորը սենց ասած, սենց հատիկ մի քանի հատիկովը գումարն է, իսկ սենց սահուն լավ գնացողը ինտեգրալն է մենդ, ուրա կովի բանը, կովը սենց է։ Մի խոսքով։ Կարճ ասած, հատիկ մի քանիսինի գումարը։ Լավ, անիմաստ շատ բան արեցի։ Այստեղ հա զառը որ 6 տարբերակ կա, ասել եմ գումար 1-ից 6, արդեն այստեղ գալու է in հավասար է 1-ից 6, f(i) անգամ j, այն ինչի հավանականությունս մենք հաշվենք, այս դեպքում մեր մոտ 7-ն է օրինակ, 7 մինուս i, ու այսպես հերթով բազմապատկելով գնալու ենք այս դեպքերը։ Այսինքն մեկը այս պոչից ենք գնում, հերթով արժեքներով, մյուսը այս պոչից, ու համապատասխան արժեքները իրար հետ բազմապատկում ենք ու արդյունքում սաղ գումարում իրար։ Այսքան օքեյ էր։ Եկեք դե մի քիչ հավեսի գցի։ Photoshop-ով բանով ոնց էլ չլինի տեսած, կամ Photoshop չէ, օրինակ ոնց ասենք, լիքը տեղեր background-ում տենց բանի ֆոնը բան են անում, blur են անում, չէ, օրինակ Rasplif-չտի են սարքում նկարի ֆոնը, օրինակի համար։ Մենք այս նկարը ունենք, ինչ որ տենց լիքը էֆեկտներ են, ինչ որ iPhone-ը ունի, եթե չեմ սխալվում, բան, նկարը ունի, ինչ որ մի բան ֆոն է պահում, մնացածը սենց ավելի սենց փափուկ իրար իմի բերած է դառնում, դրան blur են անվանում, իր իսկական տերմինը նույնիսկ Gaussian blur է։ Օրինակ այդ մի հատ որպես տենց նկարին մշակման մոտեցում, այնտեղ ինչ որ ապուշ կարճ վիդեոների մեջ կարող տեսածնեք, որ ինչ որ տենց շատ վառ է լինում տենց բանը, նկարը շատ վառ է ցույց տալիս, ինչ որ բան տենց սուր է ցույց տալիս, սենց ասած։ Այդ օրինակ ոնց է արվում։ Օրինակի համար ունենք մի հատ ինչ որ նկար, ուզում ենք իրենց այս եզրերը դուրս բերենք, ասենք այս նկարից սա այսպես վերտիկալ եզրերը կամ հորիզոնական եզրերը դուրս բերենք։ Այդ ամեն ինչը, այս սաղ պատմածներս իրականում իրարից ներկայացնում են ուղղակի երկու հատ մատրից բռնում ենք, այս էլ մեր լենան։ Երկու հատ մատրից բռնում ենք ու կարող գուշակեք տերմինը ինչ ենք անում, իրենց կոնվոլյուցիա ենք անում։ Ինչ է կատարվում, այսինքն ընտրվում է, ասենք, մի հատ ֆունկցիա, այդ ֆունկցիան կլինի օրինակ պիքսելի գույները ուղղակի։ Այստեղ մեր հրանտը բանով էր ցույց տալիս կապրաս։ Զառը օրինակով էր ցույց տալիս, sense ցիկլ ենք ֆռում, հերթով գումարներով գնում։ Կշռված միջինով։
Բայց ինչ կատարվի, եթե բռնենք ամեն մի պիքսելի համար ամեն մի արժեքը բռնենք ու բազմապատկենք ստեղի համապատասխան արժեքով իրար գումարենք, այսինքն վերցնում եմ fx-ը այդ պիքսելի արժեքն է, անգամ այս ինչ-որ ընտրված մատրիցի արժեք, jx, դե կարող պատտած լինի մյուս պոչից գրենք, այդ շատ կարևոր չի, հետո մյուսի համար, այս 9 հատիկի համար օրինագործողություն անում եմ, ստանում եմ վերջը, մի հատ ինչ-որ, այս դեպքում սաղ իրար հավասար են մեկին, ստանում եմ ինչ-որ միջինացված, լղոզված պիքսել, հա, բլուրը կարանք լղոզել թարգմանենք որպես սենց ասած, այս վեկտորական գործողությունը անում ենք, օրինակ սիրուն, այս Մարիան վերածվում է այս սրան, այսենց եկավ ուղղակի լղոզվեց, միջինացվեց արժեքները, հիմա այս 1/9 եթե փոխենք ուրիշ արժեքներ դնենք մեջ, օրինակ այս մեջտեղինը մեծ թիվ դնենք, այդ ձևով տենց ինչ-որ շատ սուրբ պահեմասեր մեջը կլինի, բռնենք օրինակ հավես բանա, օրինակ եզրը իրարից ինչ է ներկայացնում, ստեղ ասենք եկավ, սրան ասում ենք եզր, որովհետև կտրուկ գույնը փոխվել է, չէ, կտրուկ գույնի փոխվելը սենց ասած ոնց որ ածանցյալը նկարի բարձր է, այս մի հատ ուղի վրա եթե վերցնենք, այսինքն կարանք նայենք ուղղակի փոփոխությունները ինչքան է լինում, օրինակ ածանցյալ հաշվելու համար, այդ եզրագից հաշվելու համար բռնում են ու զուտ ասում են եկեք ստեղ ձախից բռնենք գրենք -1, աջից +1, ստեղ մի քիչ ավելի նուրբ ձևով արած, եթե սա աշխատացնենք, սա կստացվի բռնում եմ աջի պիքսելից, հանում եմ ձախի պիքսելի արժեքը, ըստ էության ածանցյալ ես հաշվում, էլի, այսենց անում ես, ստանում ես այս ուղղությամբ բաները, եզրերը, հիմա սրանք բռնեմ պտտեմ, չպտտեցի, բռնեմ պտտեմ հակառակ բանով անեմ, հիմա ուղղակի տրանսպորմացրել է, կստանամ այս մյուս վերտիկալ ուղղությամբ եզրերը, այս ամեն չի հետևում ուղղակի ցիկլ ֆռալ, բռնել երկու հատ բան իրար մեջ կոնվոլվ անել, այսքան ցիկլով արժեքներ, արտադրյալներ հաշվել իրար գումարել, ու վсё, էտա, ինչ բան չկա, ու ես գժանած բանը, ու սրա շնորհիվ ահավոր առաջ է ընկել բանի ոլորտը, համակարգչային տեսողության ոլորտը, նկարների ճանաչում, օբյեկտների գտնում, detection եւ այլն, ուղղակի կոնվոլյուցիոն նեյրոնային ցանցերում, որտեղ որ ոչ թե մենք ենք այս արժեքները ընտրում, այլ թողում ենք նեյրոնային ցանց ընտրի դա, այդպես մի գեղեցկությամբ սա գալիս է, ու դրա տակ են գացա մեր մի հատ փոքր բանձև որ նայեցինք, էլի, այս մի քիչ տենց հավեսի գցելու համար, այս սաղ ոնց որ շատ հետոյվա բաներ եմ ասում, պրոստո հետարքիր է երևի, էլի չգիտեմ, նորմալ էր ես կտորը, սա մի ինչից ինչ որ հարցեր, նշումներ, ցանկացած բան, հա ժողովուրդ, պարզեր, դե լավ, դե եկեք գնանք ուրեմն պրոստը վարժվելու մի հատ վարժության վրա աշխատելու զուտ, այստեղ ունենք Իսկ ժողովուրդ, սա փորձել եք լուծել մենակով հետարքիրը։ Հա, ես փորձել եմ։ Հա, շատ լավ։ Ուղղակի դեպքեր քննարկելով, եթե ժին այս դեպքն է, եթե մյուս դեպքն է, տենց։ Հա, այստեղ էլ անելու ենք։ Շատ լավ։ Վայ։ Այստեղ J(x) - y, ես միշտ J-ի ես գլխարկա ալարում եմ դնեմ, այդ զգուշն եք։ Այստեղ x-ը ֆիքսած է, x-ը երկու զարկ գումարում ենք, իրար 7 լինի։ Այս ունենք, այստեղ մեր fx-ը, այստեղ x եմ գրում, որտեղ ուղղակի մուտքային արժեք էլի, որպես կարող գրեմ fk, կարևոր չի։ Fk-ն կա քառակուսին է մեր մոտ, իսկ այս մեր մոտ էլ այս J-կան, ինքը սենց կոչված ինդիկատոր ֆունկցիան է,
որ ուղղակի բռնում է մի մասը ջնջում է արժեքների։ Այն Python-ի մեջ են բարձր կարգի ֆունկցիաներից ոնց որ ֆիլտրը լինի ինքը, էլի։ Ասում է, եթե x-ը դրական է 1, եթե բացական է 0։ Հիմա ոնց կարանք սա հաշվենք։ Ինչ մտքեր կան։ Նախ եթե միանգամից սկսենք նրանից, թե ինչ դեպքեր կարանք շպրտենք մի կողմ։ Այս մեր j-ի շնորհիվ։ Ինչն է դա ժողովուրդ։ Որ դեպքերում սա 0 չի։ Հիշում եմ։ Երբ որ x մինուս y-ը դրական է։ Ահա, Այսինքն x-ը ֆիքսած էր, ուրեմն y-ը երբ որ փոքր կամ հավասար լինում x-ից։ Շատ ճիշտ է։ Y-ը պետք է մեր մոտ փոքր լինի, ու կարանք փոքր ասենք, որովհետև այստեղ բանով է, հավասարի բանով է, բայց այդ մի հատ կետը իրականում շատ բան չի, շատ էական չի։ Բայց հա, մեզ խելքին մոտ է դիտարկել ուղղակի այն սաղ դեպքերը, որ Y-ը x-ից փոքր է։ Որտեղ մնացած դեպքերը զուտ 0 է։ 0 ինչքան ուզում ես գումարի։ Շատ լավ, շատ լավ։ Ահա։ Այդ դեպքում այստեղ էս մեր ինտեգրալը որտեղ կարամ նայեմ ես մինչև ինտեգրալ դե -1-ից սկսենք ու հիմա y-ը փոփոխելով գնալու եմ, չէ՞։ Այստեղ ասում եմ ինտեգրալ ինչ որ դե y, նշանակում է y-ը տալու եմ հերթով ասենք սաղ արժեքներ։ Մինչև որտեղ տամ այդ արժեք։ Մինչև 0։ Ահա։ Եթե մինչև 0 տամ, Երբ մինչև x չէ։ Ինչի մինչև 0։ Էսա մինչև x-ը կքննարկենք, մի հատ մինչև 0-ն հասկանանք ինչի։ Օրինակ, եթե x-ը լինի մեր մոտ 0.5, y-ը մինչև 0 տանենք, թե մի քիչ ավել։ Կարանք մի քիչ ավել, բայց 0.5-ին չհասնի, ուղղակի ես մի հատ 0-ով եմ գրել։ Հա, հետո մի հատ էլ մնացած կտորով, հա, երևի։ Առանձին դեպքով արդեն մնացած։ Հասկացա։ Եկեք հլը մի հատ ընդհանուրով գրենք, հասկանանք հետո կարիք կա թե չէ։ Հիմա կարամ ստեղ ասեմ ուղղակի մինչև x։ Այս օքեյ կլինի։ X չպետք է լինի, պետք է x մինուս ինչ որ փոքրիկ, շատ փոքրիկ սիգմա։ Կարանք գրենք որպես x մինուս էպսիլոն, բայց նաև այդ մի հատիկ կետը շատ բան չի, էլի։ Մեզ հիմնականում տենց վերջավոր կետերը եղանակ շատ չեն փոխում։ Կարանք հլը զուտ որպես x թողենք։ Հայկ ջան, այնտեղ հավասարի նշանը որ դնեք, երևի այդ մասը արդեն կփակի։ X մինուս y-ը մեծ կամ հավասար պետք է չէ լիներ 0-ից։ Կարանք, հա, պրոստո ասենց էլ է 0-ի բանի մեջ։ Հա, կարանք ասենց գրենք, թե այդ մի դեպքն է 0 լինի, հավասար լինի, հա, բան չի։ Մեկը այս ինդիկատորի ֆունկցիայի մեջ հավասարի նշանը կար, հենց որ բան չի խախտվում, էլի։ Բան չի փոխվում։ Հա, մերսի, ես լավ նշում եմ։ Բայց արդյոք մինչև x ժողովուրդ։ X-ը գիտենք ինչ արժեքներ է ընդունում։ X-ի վրա սահմանափակում ունենք ընդհանրապես։ Եկեք մի հատ ուղղակի դիտարկենք x-ը հավասար է 0 դեպքը։ Ահա։ Այդ մեզ ինչ կտա, բայց եթե հիմա արդեն փորձենք դիտարկենք, այդ ոնց որ ամենավերջում ենք ուզում, էլի գտնենք x-ը հավասար է 0-ի դեպքում ինչա տալիս, հիմա մի քիչ դժվար չի լինի։ Ես մի քիչ խուճուճ եմ գրել, ճիշտ ասած, այդքան էլ գոհ չեմ իմ գրածից։ Okay, հեսա ինչ-որ լուծման կգանք։ Ակի ժորդ, ստեղ այս երկու փոփոխական որ գրել ենք ու հիմնականում միշտ x-ի հետ են գործել, ինձ թվում է սա մի քիչ շփոթություն է առաջացնում։ Ստեղ կհիշեցնեք, մենք ինչն ենք փոփոխում -1-ից x։ Y-ը։ Y-ը։ Իսկ մեզ հետաքրքիր էր y-ը որտեղից որտեղ փոփոխությունը։ Որ մինչև x կա, այդ միջավայրը։ Ասենք մինուս անվերջից x կա, բայց տեղ ինտեգրալը -1-ից էր, դրա համար երևի -1-ից x։
Բայց -1-ից մինչև ուր է, այս մի հատ նուրբ պահա։ Բայց y-ը պետքա փոքր կամ հավասար լինի x-ից, չէ՞, այսինքն պետք է գա մինչև x արժեքը, չէ՞։ Ինտեգրալը պետքա գա մինչև այդտեղ, Այդ որտեղ մինչև դրանից մեծի դեպքում 0 էր ինքը արժեքը տալիս։ Այդ ինդիկատոր ֆունկցիան էր էլի 0 տալի։ հա, x-ից մեծ հաստատ պետքա չլինի, բայց արդյոք իրավունք ունի մինչև x հասնի։ Մի հատ այս բանով եթե պատկերացնենք, այս մեր մոտ -1-ն է, հիմա y-ը փոխելու ենք։ Ասենք սա ինք կարա մեր մոտ լինի 45-ը, այս է լինի x-ը, չէ՞։ x կարա հանգիստ ինչ-որ շատ մեծ թիվ լինի։ Հիմա մենք նայելու ենք այս ֆունկցիայի ինտեգրալը -1-ից 500-ին, օրինակ, եթե x-ը 500-ին է, արդյոք տենց։ Այս պահը հիշեք։ Մինչև 1 ենք, չէ՞, մինչև 1 է մեզ հետաքրքիր։ Ինքը մինչև x 0 է տալի, x-ից հետո իմաստ չունի նայել իրան, բայց այդ չի նշանակում, որ իրավունք ունենք մինչև x հասնենք։ Կողի x-ը 4 է հավասար։ Մենք ոչ չենք կարող ասենք ինտեգրալ -1-ից 4 մինչև։ Չէ, մեզ այդ կտորը հետաքրքիր չի, 1-ից աջ կտորը հետաքրքիր չի։ Ոչ թե որտեղ 0 է, ոչ թե որտեղ ինչ որ ինդիկատոր բան է, այլ տուպակ խնդիրը ասում է մինչև 1-ը գնա։ Այսինքն մենք պետք է գնանք մինչև 1-ը, բայց նաև մինչև x-ը։ Մի արտահայտությամբ, այսինքն մինչև ուր պետք է գնանք։ Այդ 1 ու x-ը իրար հետ ո՞նց պետք է կապենք, դրանցից որը պետք է ընտրենք։ Մաքսիմումը։ Մաքսիմումը եթե ընտրենք, օրինակ x-ը լինի 0.7։ Այդ կնշանակի մենք 0.8, 0.9 եւ այլն իրենց համար կաշխատենք, բայց իրենց դեպքում 0 է, չէ՞ տալիս։ Բայց այստեղ մի բան ուզում եի հարցնել, խնդրի մեջ այդ -1-ից 1 հուշումը չէ, խնդրի մեջ այտենց բան կար նշված։ Այստեղ հենց։ Որտեղ է։ Հա, լավ, դա չէի նկատել։ Հա, եղավ, լավ, մերսի։ Հա, շատ բարի։ Այսինքն այստեղ հա մենք պետք է գանք մինչև այս 2-ից 8-ը մինչև։ Մինիմում։ X-ը մեծ եղավ, 1-ից անկում չեն գնա, որովհետև խնդիրի չի թողում։ X-ը փոքր եղավ, x-ից անկում չեն գնա, որովհետև իմաստ չունի, 0 է տալու մեկը։ Ու հա, արդյունքում մենք մեզ հետաքրքիր է ինտեգրալ -1-ից մինիմում x ու 1, f(y)-ը կարող ենք միանգամից գրենք որպես y քառակուսի, ու տակը մնում է մեր մոտ dy, չէ՞։ Ու վերջ։ Մինչև ստեղ սա օքեյ է, մի հատ լավ մտածեք ժողովուրդ։ Օքեյ, ես ուզում եմ ասել, որ բանը, որ հարցնում են x լն x-ը, դա հասկացա արդեն։ Հա, գերազանց, շատ լավ է։ Շատ լավ։ Այս մեկի հետ էլ ժողովուրդ, այս f ու տերմինով ասած աստղանիշ j x-ը մենք կարող ուղղակի բաժանենք հիմա մի քանի դեպքի։ Եկա առանց պատճառ նորից գույն թազավարցնեմ։ X-ը եթե փոքր է -1-ից, ինչ ասա մեզ տալու։ Այսինքն գնանք -1-ից մինչև 0 է տալու։ փոքր հավասար։ Հա, մինչև -1 մաքսիմում, այստեղ 0 ունենք։ Հիմա x-ը եթե -1-ից 1-ում է։ Այսինքն Այդ 1 է տալու։ Հա, այդ դեպքում ստեղ ոնց որ ունենում ենք, եթե գրենք, ունենում ենք ինտեգրալ -1-ից մինչև x, չէ՞ արդեն։ Ոչ թե 1, այլ x, որտեղ x-ը ավելի փոքր էր։ y քառակուսի dy, ու սա որ հաշվենք, այս ինչ է մեզ տալու, y քառակուսու, եկեք սրան մի քիչ անկում տանեմ, Y խորանարդ երրորդ։ Y խորանարդ երրորդն է սա, ու սա նայում ենք -1-ից մինչև x, չէ՞։ Ու ստեղ կիրառում ենք Նյուտոն-Լայբնիցի բանաձևը, չէ՞։ Ու սա մեզ ինչ է տալիս։ Խորանարդ երրորդ հանած 1 երրորդ։ Հանած 1/3։
Ահա, մի վարքյան։ Բայց երևի գումար Քիչ այս, չէ՞ մեկերով։ շինենք։ Այո, ճիշտ է։ Հանած ու -1 ենք տեղադրում։ Բայց այ ես էլ եմ մի բան։ Հանած -1/3։ Այս դեպքը, այս վերջի պոչի դեպքն էլ ստացվելու է ինտեգրալ -1-ից 1 ուղղակի, չէ՞։ Y քառակուսի dy, սա կստացվի էլի y քառորդ երրորդ ուղղակի -1-ից 1, ու սա կտա 1/3 պլյուս 1/3, այսինքն կոնստանտ 2/3 ուղղակի։ Ու всё։ Okay, սա ժողովուրդ։ Երբ որ x-ը մեծ կամ հավասար է 1-ից, չէ՞։ Հա, մերսի։ Ամբողջական թող լինի։ Ժողովուրդ, նորմալ է սա լրիվ։ Լավ մտածեք։ Լավ։ Դե անցնենք մեզ լավ, մի խոսքով անցնենք այս վերջի հավես խնդրին։ Ասում եմ դե ժողովուրդ ջան, ոնց որ եկեք սկզբում ուզում ենք հաշվենք R շարավով շրջանի մակերեսի, մակերեսի վերջակետ։ Հիմա այստեղ սկզբում եթե սկսենք մեկ շրջանից, եթե որպես բանաձև դիտարկենք այսա, ու սա թող լինի x-ը, սա թող լինի y-ը։ Ինչ բանաձևով է այս սաղկետերը տրվելու։ Շրջանի բանաձևով ո՞նց է ընդհանրապես։ X քառակուսի գումարած y քառակուսի հավասար է 1։ Ընդհանուր R քառակուսի այս դեպքում ուղղակի 1։ Հիմա ուզում ենք հաշվենք այս բանաձևով տրված, այս հլը ոնց որ ֆունկցիա չունենք, չէ՞ այստեղ։ Ոնց կարենք այս y-ը օրինակ x-ով արտահայտենք։ Այդ ոնց կլինի։ Այս դեպքում երկու տարբերակ ենք, չէ՞, ունենում պլյուս մինուս, քանի որ քառակուսի է y-ը։ Բայց հիմա հələ մի տարբերակ է, եթե վերցնենք ուղղակի։ Նկատի ունեք պլյուսը մենակ։ Հա, եկեք մենակ պլյուսը նայենք ու հեսա հասկանանք, թե ինչ ենք մենակ պլյուսը նայում։ Եթե մենակ y-ը գրենք, արմատ 1 մինուս x քառակուսի, եթե y քառակուսին եք գրել, ուղղակի 1 մինուս x քառակուսի։ Եկեք իրան այսպես վերցնենք, հիմա եթե պլյուս մինուսի դեպքի մասին մտածենք, եթե ես վերցնեմ այս ամեն ինչը նայեմ, սա ֆունկցիա չի, չէ՞, որտեղ ֆունկցիան չի կարող մի կետում երկու արժեք ունենալ։ Փոխարենը բռնում ենք ու ասում ենք եկեք վերցնենք այս կտորը ուղղակի, ու ընդհանուր մակերեսը լինելու է սա անգամ 2, չէ՞։ Իրար սիմետրիկ են, կարանք ուղղակի այս վերևի կիսաշրջանի վրա կենտրոնանանք, ու սրա բանաձևը լինելու է հենց արմատ 1 մինուս x քառակուսի։ Այս օքեյ ժողովուրդ։ Այսինքն մեզ ինչ է պետք հաշվել։ Մեզ պետք է հաշվել արմատ ինտեգրալ արմատ 1 մինուս x քառակուսի dx։ X-ը փոփոխվելու է, եթե միավոր շրջան ենք անում -1-ից 1, չէ՞։ Այս -1-ից 1, ու այս ամեն ինչը երկու անգամ, որ սա ստացվի։ Այսա չէ՞ մեր խնդրումը։ Այսինքն սա խնդիր եկավ այս ինտեգրալը հաշվելուն, չէ՞։ Ինչ խորհուրդ կտականենք, դե իհարկե վարժությունն էլ է խորհուրդ տվել արդեն, բայց եկեք դուք ասեք։ Կամ լավ, վարժությունը ասել էր սինուս տերով նշանակեք։
X-ը նշանակենք այդ սինուսով, Իսկ միտքը որն է, ասես խենք տես նշանակում անում, որ այս 1 մինուս սինուս քառակուսին կդառնա կոսինուս քառակուսի, այն d սինուս x-ն էլ դուրս dx-ով էլի, դեն դուրս կգա կդառնա կոսինուս, d կդառնա սինուս անգամ կոսինուս, դա էլ արդեն բանաձևով։ հա, գերազանց, որ այս սինուս քառակուսի x գումարած կոսինուս քառակուսի x հավասարը 1 ունենք, երբ որ 1 մինուս ինչ որ բանի քառակուսի ենք ունենում, այդ հիմնականում հուշում է նրան, որ եթե երկրաչափական ինչ որ մի հատ ֆունկցիա վերցնենք սինուսը, վերջում ինչ որ կոսինուսի կգանք։ Իսկ այն որ սինուսի ածանցյալը կոսինուս է, կոսինուսինը մինուս սինուս, իրանք էլ ընդեղ են իրար հետ սիրուն մեկը մյուսի հետ համագործակցում։ Այդ նշանակ բանի, որ այս երկուսն էլ իրար հետ հարմոնիկ գեղեցիկ կփոփոխվեն։ Դրա համար հա, կարանք բռնենք օրինակ ասենք x-ը թող լինի սինուս t, այդ կնշանակի, որ dx-ը լինում է մեր մոտ կոսինուս t dt, ու հիմա սա եթե գրելու լինենք, ինչ էր մեր մոտ լինելու, ունում ենք ինտեգրալ, այստեղ զգուշ պետք է լինենք, եկեք հլը չգրեմ ինտեգրալ ինչից ինչ, այստեղ էլ մոռացել եմ գրեմ, հարկի ապրում ես, ինտեգրալ, այստեղ մեր մոտ եղավ արմատ 1 մինուս սինուս քառակուսի t, այսքան արմատ կոսինուս քառակուսի t, այսքան ուղղակի ասենք կոսինուս t, չէ։ Իսկ այս dx-ը ինչ է լինում, կոսինուս t dt։ Այսքան ստացանք ինտեգրալ կոսինուս քառակուսի t dt։ Հիմա ժողովուրդ, ինչ կասեք, ստեղ ինչ պետք է գրեմ այս միջակայքի, այս եզրերը, մինուս 1-ից 1 որ գրեմ օքեյ է։ Մենք ասում ենք x-ը պետք է փոփոխվի X-ը մինուս 1-ից 1 լինելով, հետաբար պետք է հաշվենք այդ t-ի փոփոխությունը։ t-ի փոփոխությունը հաշվենք, ինչ նկատի ունենք։ Չէ, t-ին է, չէ, այս չէ։ Կարող է p-երով պետք է արտահայտենք։ Պիկեսից պիկես ոնց որ թե, հա, դարձել դա։ Ժորդ, ամեն դեպքում մենք իրավունք չունենք ինտերվալը երկարացնել, լայնացնել, բանանալու։ Ասել են x-ը մինուս 1-ից 1 պետք է փոխվի, ուրեմն x-ը մինուս 1-ից 1 է փոխվի։ Հիմա եթե t-ն պետք է փոփոխեմ, ուրեմն t-ն պետք է նենց փոփոխեմ, որ հանկարծ x-ը մինուս 1-ից 1 դուրս չգա։ Այսինքն ես չեմ կարող օրինակ t-ն ասեմ թող լինի, հիմա եթե սովորական մինուս 1-ից 1 թողեմ, ու t-ն է փոփոխվում, ուրեմն x-ը փոփոխվելու է սինուս մինուս 1-ից մինչև սինուս 1։ Իսկ սա նշանակում է ինչ-որ չգիտեմ, ինչ-որ ասենք մինուս 0.3-ից 0.3 է փոփոխվում x-ը այս դեպքում։ Մինուս 1-ից 1 չփոփոխվեց։ Պետք է այս ձևափոխությունը, որ արել ենք, փոփոխականի փոխարինումը, որ արել ենք, իրեն հաշվի առնենք այս ինտերվալներում։ Հիմա պետք է t-ն նենց փոփոխեմ, որ սինուս t-ն մինուս 1-ից 1 փոփոխվի։ Այս մեր սինուսը որտեղ է մինուս 1 ընդունում, որտեղ է 1 ընդունում, մինուս պիկես ու պիկեսում, չէ։ Մինուս պիկեսում մինուս 1 ընդունեց, բանում պիկես, մինուս պիկեսում ընդունեց մինուս 1, պիկեսում ընդունեց 1։ Հիմա մինուս պիկեսից պիկես, որ անցնելով գնամ սենց, x-ն էլ մինուս 1-ից 1 անցնելով գնալու։ Այդ հատվածը, որի տակի մակերեսն փոխվում, չփոփոխվեց։ Այսինքն ստեղ մինուս պիկեսից պիկես որ գրում ենք, ամեն ինչ սահուն է, ամեն ինչ օքեյ է։ Նորմալ է սա ժողովուրդ։ Լավ մտածեք։ Ներավ։ Իսկ հիմա եկանք նրան, որ մեզ պետք է հաշվել ինտեգրալ մինուս պիկեսից պիկես կոսինուս քառակուսի t dt։
Ու խնդիրը բարեբախտաբար մեզ ասում է, որ կարաս կոսինուս քառակուսի տեղ դետեն գրես որպես 1 գումարած կոսինուս 2t կես։ Այսինքն մեզ պետք է հաշվել հիմա ինտեգրալ մինուս պի կեսից պի կես, այստեղ արդեն եղավ ուղղակի 1 գումարած կոսինուս 2t կես։ Այսպես dt։ Դա ժողովուրդ, սա կհաշվեք։ Աղկասի։ Եկեք գումարը մասնատենք ու անենք։ Մի հատ էլ ինչ-որ հեշտացում խորտ կտակ մի անգամից անենք, այս մեր ընկերոջ հետ Էդի կապված։ դուրս հանեք։ Ասենք 1/2, հիմա ասենք ինտեգրալ մինուս պի կեսից պի կես 1 պլյուս ինտեգրալ մինուս պի կեսից պի կես կոսինուս 2t։ Կրկին դետաները մոռացա։ Այս ինչ տարավ այս ձեռագիրս, վայ։ Դե ժողովուրդ, սա ինչ կտա։ Դե այդտեղ կտա 1/2 տեն, այդ մինուս պի կեսից պի կես միջակայքում։ Այն մյուս տեղն էլ կտա սինուս 2t երկրորդը էլ այդ միջակայքում։ Եկեք բայց մինչև սա հաշվելը մի հատ գծենք։ Այս մեր կոսինուսը այսպես տեսք ունի, չէ՞։ Ու հիմա իրան նայելու ենք, այ, հարս էի հիշել ինչ-որ բան, ինձ պայտակ թվացել էր, որ բան, այս կոսինուս 2t-ն կենտ ալինելու, ասում եմ, այստեղ պլյուսով մակերես, մինուսով մակերես իրար կերան գնացին, բայց չէ, կոսինուսը զույգ է, սինուսն էր կենտ։ Հետ, չկպավ տրուկը, հաշվում ենք ուրեմն։ Ասեք, անիմաստ դրում թապեցի։ Սինուս 2t բաժանած 2-ի ու այդ միջակայքում մինուս պի կեսից պի կես։ Սինուսը, որ սինուս 2t-ն որ ածանցենք, լինելու էր կոսինուս 2t, 2t-ն բարդ մի հատ էլ անգամ 2, այս անգամ 2-ի հարցերը մի անգամից լուծում ենք։ Ահա, շատ բարի։ Այս մեր մոտ հավասար է լինում, սա եղավ 1/2, հիմա ասում ենք պի կես հանած մինուս պի կես, այսինքն պի կես պլյուս պի կես, չէ՞։ Իսկ այստեղ հետ արդեն ինչ տրուկ կարանք անենք այստեղ։ Այստեղ էր տրուկը, մի քիչ առաջ է ընկել։ Այս սինուսը կենտ է, չէ՞։ Այսինքն հավասար են հակառակ նշաններով։ Ու կգան ուղղակի իրար կուտեն։ Այսենց ինտեգրալից էլ չեք կարա ստանալ կոսինուս 2t դետեից։ Հա, իրականում մի բան Եթե զույգ հա ու այդ միջակայքերը ոնց որ իրար սիմետրիկ են, 0 է տալու ինտեգրալ։ Հա, բայց բանա է, ոնց որ բանի տեսանկյունից, այս մակերեսների տեսանկյունից այդ չի զգացվում, տենց չի ոնց որ թե։ Բայց Սինուսի դեպքում էլ չի գումարվում 2 անգամ դառնում, եթե դրականից հանած մինուսով ինքը։ Հա, ճիշտ եք ասում։ Ճիշտ եք ասում։ Հա, սխալ ասացի։ Հա, իսկական ինձ պլյուս մինուս են անում նույն բանը, այսինքն ստեղ մեր մոտ լինելու էր նույնք սրա արժեքը։ Լավ, եկեք տեղադրենք մի անգամից, սա լինելու էր սինուս 2t, տն մեր մոտ պի կես է, այսինքն ասում ենք պլյուս տեղ սինուս պի կես, այսինքն սինուս պի, մինուս սինուս պի, չէ, այսինքն պլյուս 2 Այո, բայց այդ 1/2-ը ոնց որ 2 ինտեգրալին էլ վերաբերվում էր, չէ։ Հա, այս մեկինը, հա, ճիշտ է, մոռացել եմ։ Հա, լավ հիշեցիք։ Հա, մերսի։ Սինուս պի մինուս սինուս պի,
Վայ, ինչ-որ դուրս չեկավ, ես ինչ կատարվեց ստեղ, մի բան են չլինած։ Մի վարկյան նայենք ինչն ենք սպաստ թողել։ Սինուս պին մեր մոտ, ես միշտ պետք է գծեմ, ոչ ինչ եմ։ Ես, ահա, Սինուսը բայց 0 չէր տալիս։ 0 է պրոստը, հա, ոնց որ արդյունքը գիտեմ, որ 0 պետք է տա, ու սխալ հիմնավորում եմ իրան գտնում զուտ, էլի էստեղ։ Չէ, ժողովուրդ, ոչ մի տրուկ չունենք։ Սա կենտ ֆունկցիայի համար էր աշխատում, ստեղ էլ ուղղակի մինուսով ենք անում, Ժասմինը, այս մեկը Նարինան շատ լավ նկատեց, այս մեկը Ժասմինը շատ նկատեց, երկուսն էլ պրոբլեմ չունեն, եթե էլ ինչ-որ մեկներ ոնց որ թե շատ ճիշտ նկատեց եմ, մոռացա նշեմ իրան, բայց հաստեղ ուղղակի պլյուս 0 մինուս 0-ի հետ գործ ունենք, դրա համար ասա ոչինչ անում, թե չէ հատկություն չկա։ Սա ուղղակի մեզ տալու է 1/2 անգամ պիկես գումարած պիկես, իսկն 1/2 պի, ու սա է մեր պատասխանը։ Ու այս ամենի հիշում ենք, որ այս կտորին էր։ Հետևաբար, այս քանն էլ դառնալու է ուղղակի 2 անգամ պիկես, այսքան պի։ Սա նորմալ է ժողովուրդ։ Մի հատ լավ մտածեք, մի քիչ խառներ ու սխալաբաներ ասցի արանքը, ոնց որ մի հատ մարսեք։ Հայկյան, իսկ եթե միավոր շրջանագիծ չլիներ, R-ով լիներ։ Գերազանց, հասանք իմ ամենահամով մասերին։ Ես հանր շատ ավելի շատ եմ սիրում, քան ծանալիս։ Եկեք հանր անում, մի քիչ էլ։ Հիմա ունենք մի հատ ինչ-որ սովորական տարածություն, ու մենք նայում ենք ստեղ սանց ունենք։ Հիմա եթե ես կիրառեմ իրա վրա, եթե ուզում եմ ոնց որ սա R անգամ մեծացնեմ, պետք է այս 1-0-ն ձգեմ բերեմ դեպի R1-ին, սա էլ ձգեմ բերեմ դեպի R1-ին, չէ՞։ Այսինքն այս մատրիցի վրա պետք է կիրառեմ R0, 0R մատրիցը, չէ՞։ Այս տարածության վրա կիրառեմ այս մատրիցը, չէ՞։ Այս պարզ է ժողովուրդ, ոնց որ 1-0-ն բերում եմ R0։ Այս վեկտորը գնաց ստեղ, այս վեկտորը գնաց ստեղ։ Հիմա եթե նայեմ այս պատկերը, այս պատկերի մակերեսը 1 էր։ Ինքը սրանից հետո, որ դառնա R շարավով մակերես, ինչքանով ենք կմեծանա իր մակերեսը, այս մատրիցի ինչով։ Հա, դետերմինանտի չափով էր, չէ՞ մեծանում։ Դետերմինանտի չափով, այո։ R00, դետերմինանտը ինչքան է, ներողություն, սրանը պի էր այսքանի մակերեսը, հաշվեցինք դա։ Պի անգամ ինչ։ R քառակուսի։ Այո, այս սրանք սենց, սրանք էլ հանում ենք 0, ու վուալա։ Ստեղ կիրառեցինք այս R-ով ձգելու ձևափոխությունը, գծային կլորը R-ից դառավ R անգամ դետերմինանտ, պի R քառակուսի, ու վերջ, այս արդեն ասանք ավարտի։ Okay, մի հատ լավ մտածեք։ Այս բանաձևով է ստացել շրջանի մակերեսը։ Ինձ թվում է չէ, Առհասարակ։ ինձ թվում է ինչ-որ շատ, ոնց որ այս բաներ էլի, խայտարակ շատ բաներ, ինձ թվում է այս բանաձևը ունեցել են շատ ավելի առաջ, քան այս բանաձևը, կամ ասենք այդ դետերմինանտի բանաձևը, ինտեգրալի փոփոխականի փոխարինում բանման, չգիտեմ ոնց են ստացել, այդ հետաքրքիր է։ Ինձ թվում է նաև ինչ-որ գուշակություն երևի կանեի, որ շատ ավելի շուտ են ստացել, ինչ-որ փորձելով բզբզալով, քան այս տեսությունները տենց նորմալ հիմք են ստացել, բայց այս սուբյեկտիվ կարծիք եմ ասում։ Այստեղ մենք ուղղակի բան, հավեսի գցելու համար ուզեցինք ոնց որ մենք մեր ուժերով բանանենք, բայց սա այշա վստահ չեմ ումից եմ գողացել այս արտահայտությունը, բայց ոնց որ տանկով ճանճխփել արեցինք, էլի մենք նոր։ Հա։ Բայց հավես էր, երևի։ Նորմալ է սա, ժողովուրդ, այս ամեն ինչը։
ու իրականում այսքանով բրծ դասը, էլ բան չունեմ ես ցույց տալու, ասելու, նայելու։ Ոնց որ մի հատ լավ մտածեք հարց կապը, չէ՞։ Ես մի հատ բան հարցնեմ, էլի։ Վստահ չեմ, որ շատ կապ ունի, բայց որ կոնվոլյուցիայի մասին էի խոսում, ինտերպոլյացիան ինչով է տարբերվում, այդ էլի միջինացնելու ինչ որ բան չի։ Ահա, ինտերպոլյացիան ընդհանուր ոնց որ բանի մասին ենք խոսում, ժոր տերմինները եթե տեղը գցենք, պատկերացրենք բան ունենք, ինչ որ գիտենք, որ ֆունկցիան այս կետում ընդունել է այս արժեքը, այս կետում այս կետում ես, ու հիմա ուզում ենք ինչ որ մի հատ ֆունկցիա գտնենք, որ այս կետերով կոնկրետ անցնելու է։ Այսինքն ուզում ենք գիտենք այս միջակայքը, ուզում ենք այս միջակայքի մեջս կետերի իրար կպցնենք։ Ինտեր նշանակում է ներքին, պոլյացիա նշանակում է պոլյացիա, չգիտեմ ինչ է նշանակում, մտածում եմ գիտեմ։ Ներքին կետերը լցնել ենք ուզում ինչ-որ ձև, այդտենց մոտեցումներին ասում են ինտերպոլյացիայի մոտեցումներ։ Իսկ ասենք մեր միջակայքից դուրս գալու արժեքներ ինչ-որ ջոկելու բաներն էլ էքստրապոլյացիա են անվանում։ Հիմա ինտերպոլյացիան կոնվոլյուցիաների հետ ինչ կապ ունի։ Ես ինտերպոլյացիայի համար մի քանի բան գիտեմ, այդ բազմաթայերով բանաձև գիտեմ։ Մի հատ այս բարձրաձայն մտածում եմ պրոստը, էլի, կոնվոլյուցիայի հետ կապված բան ես չգիտեմ, բայց ես աշխատավոր շատ բան Մարիոյի չգիտեմ։ նկարը միջինացնում էինք, դրա համար հիշեցի։ Հա, այդ իմաստով, բայց հələ նայենք interpolation։ Իրականում նաև այս կոնվոլյուցիան, որ ասում ենք, ինքը բանի հետ կապ ունի, կշռված միջինի հետ կապ ունի, որտեղ մենք ըստ էության ոնց որ արժեքներով հերթով գնում ենք, ամեն մեկը ինչ որ գործակցով ենք բազմապատկում ու գումարում իրար։ Հիմա եթե այդ գործակիցները սաղ նույնը լինեն, այդ կնշանակի ուղղակի միջին ենք հաշվում։ Նույնը չլինեն, կստացվի այդ 1n-րդի փոխարեն ամեն մեկի ինչ որ քաշ ենք տալիս։ Այդ առումով ոնց որ կշռված միջին ենք անում, բայց դա թե ավելի ինչ կապ ունի, կդժվարանամ ասել, իսկ այս նախորդը ինչ բերեց։ Cubic convolution։ 647 ցիտան։ Ինչ որ վիդեոների ֆրեյմերի արանքում գուշակում է ինչ ֆրեյմ պետք է լինի, ադապտիվ կոնվոլյուցիա օգտագործելով, գաղափար չունեմ ինչա։ Չէ, երևի ինչ որ տենց հեշտ պատասխան չկա, բայց Okay, ուղղակի մտքովս ոնցով հիշեցի։ Չէ, բայց չէ, հետարքիր բան ոնց է մտքով ու հիմա իրական որ sense կարդում եմ, ինձ էլ սկսեց շատ հետարքիր դառնալ, դրա համար եմ բանում է։ Այս տեքստն էլ շատ ձեր մտքի հետ շատ լավ է բռնում, պնդում ենք մենք այդ ասում interpolation is convolution։ Կարելի է մի հատ երևի։ Չէ, հիմա ավել ոչ բան չեմ կարող պատասխանեմ, բայց կարամ ես գցեմ chat, եթե հետարքիր լինի, ով կուզի կարդամ։ Ես երևի մի քիչ կթարթամ հետո, բայց շատ չեմ խորանալ, հազիվ թե։ Okay, հա, ավելի լավ պատասխան չունեմ։ Մերսի։ Չէ, ձեզ մերսի, հետարքիր իդեա էր։ Էլի ինչ որ ցանկացած բան ժողովուրդ։ Snapshare անեմ, Telegram գցեմ։ Դեք խառակցեմ երևի։ Դե լավ, այդ դեպքում ես մի հատ բան ասեմ։ Ժողովուրդ, ոնց որ այսօր լավ ուրախացա որ 6 հոգի կպավ, նախորդ գործնականին լավ քիչ էինք։ Ու մոտս թեթև վարկած կա ու այս չորեքշաբթինը ոտի վրա էր ու էլի գործնական էր։ Այսինքն եթե սաղ ֆիչերները նայենք, միակ փոխող կոմպոնենտը նա որ այսօր աշխատանքային օր է, շաբաթը չաշխատանքային օր է։ Այսինքն ենթադրում եմ ինչ որ մարդկանց դեպքում գիտեմ որ շաբաթ օրը հարմար չի, բայց փաստորեն կարող է շատ ավելի մեծ բազմություն կա մարդկանց, ում շաբաթ օրը հարմար չի։
Իսկ կարող է ժամից էլ է կախված, որ առավոտվա ժամը շաբաթ օրը։ Հա, Օրինակ 10-ին կարող է շատերը չեն ուզում արթնանալ։ Ես էլ չի ուզում զորով արթնացա այս շաբաթ օրը։ հա։ Հա, չէ, 10-ինը շուտ չենք անի, որտեղ ես մի քիչ հետո 3 ժամային գոտի հետ եմ գնալու, ես էլ ժամը 7-ին զարթնողը չեմ, այդ հաստատ ավելի ուշ կանենք։ Մի բան էլի հարցնել ես։ Ահա։ Մեր այս ծրագրի մեջ մտնում է կրկնակի եռակի ինտեգրալներ։ Չէ, իրականում էս ինտեգրալներից այսքանը զուտ, մեզ շատ է բաններ կարևոր էլի, այդ ինտեգրալը տենցիալ իրար հետ կապ ունեն, կոնվոլյուցիան դա ինտեգրալը ինչ որ բանի տակի մակերեսա, ու այսա հաղթեսից էլ ասելու ենք, որ մատ սպասումը այդ ինտեգրալը, այդքանը մեզ ծով է, էլի, ընդեղ հետո ML-ի մեջ էլ որ անցնենք, ինչ որ բաների զուտ տակի մակերես ենք ունենալու, այսինքն կրկնակի եռակի ոչ մի բան չենք անելու, որտեղ, ասենք, կրկնակի եռակի կարիք լինի, էլի։ Այսինքն ինտեգրալները լրիվ բրծ։ Նոր տենց որպես մինի թեմա ասեցինք էլի իրան։ Ճիշտ է 1.5 ժամ տևեց դասը, բայց որպես մինի էր պլանավորված։ Ու լեկցիան էլ երկար էր։ Դասի պլանից ոնց որ էսա բան ենք անցնելու, Ապրիկյանը բան կանի, լեկցիային արդեն բարձրաչափ ածանցյալ, ընդեղ ուղղությամբ ածանցյալ, այտենց գաղափարներ, բարձրաչափ Taylor, Hessian matrix բանման, այտենց ինչ որ մի քանի գաղափար, ու այդ գաղափարները հետո ուղիղ անցնելու ենք օպտիմիզացիայում կիրառելու, ու որպես այդպեսին էլ անալիզին անդրադարձ չի արվելու, էլի։ Կարող է մաքսիմում արվի, եթե ինչ որ հասկանանք վայ ինչ որ բան բաց ենք թողել, բայց հələ չի զգացվում, որ ինչ որ բան մոռացել ենք։